91 տարեկանում երկարատև ու ծանր հիվանդությունից հետո մահացել է խորհրդային միության կոմունիստական կուսակցության վերջին գլխավոր քաղաքտուղար ԽՍՀՄ առաջին եւ վերջին նախագահ Միխայիլ Գորբաչովը։ Տեղեկություն կա, որ նա 3 հիվանդանոց էր տեղափոխվել հեմոդիալիզ ստանալու երիկամների խնդիրներ ուներ։ Գորբաչովյան ժամանակաշրջանում քանդվեց Բեռլինի պատը, ապա խորհրդային միությունը։ Նա Հայաստանում միայն 1 անգամ է եղել 1988-ի դեկտեմբերին, երբ ընդհատել է պաշտոնական այցը միացյալ նահանգներ ու մեկնել Սպիտակի երկրաշարժի կողքին։